Ադրբեջանը կան սահմանի Ղազախի հատվածում տեղի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետեր Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի նախագահությամբ պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի 5-րդ հանդիպումը։ Հայաստանի արտաքին հարցերով գերատեսչությունը մանրամասներ ներկայացնելով հանդիպման վերաբերյալ հաղորդել է, որ կողմերը շարունակել են սահմանազատման հարցերի քննարկումը, հանրադարձել կազմակերպչական եւ ֆունդացակարգային մի շարք հարցերի։ Նախնական համաձայնեցրել են համատեղ աշխատանքային հանդիպումների կազմակերպման և անցկացման աշխատակարգի տեքստը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել աշխատանքային կարգով նախանշել հանձնաժողովների հաջորդ հանդիպման անցկացման ամսաթիվն ու վայրը։ 2024 թվականի հունվարի 1-ից Վրաստանից կամ Եվրասիական տնտեսական միության անդամ պետություն չհանդիսացող այլ երկրից ժամանակավոր օգտագործման նպատակով ներգրված ավտոմեքենաների համար հայաստանի քաղաքացիները պետք է մաքսային մարմնի կողմից տնօրինվող դեպոզիտային հաշվին ներմուծած ավտոմեքենայի մաքսաթուրքի եւ հարկերի չափով գումար վճարեն։ Նախագիծը հաստատվել է կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Միաժամանակ պետությունը մաքսաձերծման գումարի փոխհատուցում կտրամադրի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մինչև 2023 թվականի դեկտեմբերի 4-ը ժամանակավոր ներմուծման նպատակով երրորդ երկրներից ներմուծել են թեթև մարդատար ավտոմեքենա, և դեկտեմբերի 5-ից 30-ը կկատարեն այդ ավտոմեքենայի մաքսաձերծումը։ Վարչապետն էլ նկատել է, որ այս հարցի հետ առնչվել են այն բանի արդյունքում, որ Հայաստանում մեծ տեմպերով աճում են վրացական համարանիշով մեքենաները։ Այս թեմայի հետ մենք առնչվել ենք այն բանի արդյունքով, երբ որ տեսել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ տեմպերով աճում են վրացական համանիշերով մեքենաները, եւ ճիշտն ասած ես անձամբ դրա համար սկզբնական շրջանում շատ եմ ուրախացել, մտածելով, որ Վրաստանից Հայաստանի Հանրապետություն այցելությունների թիվը այնտեղ շատ արագ տեմպերով ավելանում է, եւ նենք այդ թվում պետության եւ անթոբ մեքենայի պետ համանիշը նույնպես ինքը պետականության որոշակի ատրիբուտ է, եւ մենք կարծում ենք, որ այս իրավիճակը այսպես շարունակել չի կարելի։ Հիմա հաջորդ հարցը, ինչ են մեր քաղաքացիները նախընտրում գնալ այդ ճանապարհով, որովհետեւ Վրաստանում ավտոմեքենաների մաքսաթուրքերը էականորեն ավելի քիչ են, քան Հայաստանի Հանրապետությունում։ Մենք կարող ենք գնալ այդ ճանապարով եւ ասենք օրինակ մաքսաթուրքերը իջեցնելու ճանապարով գնալ, բայց խնդիրն այն է, որ դա Եվրասիական տնտեսական միության կարգավորում է, եւ Հայաստանի Հանրապետությունը չի կարող միակողմանիորեն այդ խնդիրը լուծել։ Մեկ այլ նախագծով ազգային անվտանգության ծառայության տնօրենին եւ տեղակալներին կնշանակի եւ կազատի վարչապետը, այլ ոչ թե հանրապետության նախագահը։ Կառավարությունը հաստատված նախագիծն ուղարկել է ազգային ժողով։ Հայաստանում կստեղծվի արհեստական բանականության սուպեր համակարգչային կենտրոն, ֆինանսավորումը կկազմի 3.5 միլիարդ դրամ։ Նախագիծը հաստատվել է կառավարության նիստում եւ ուղարկվել ազգային ժողով։ Անդրադառնալով սույն նախագծին, ազգային ժողովի փոխխոսնակ Հակոբ Արշակյանը Facebook-ի իր էջում հայտնել է, որ այն առաջինը կլինի մեր տարածաշրջանում եւ հիմնված է ամենաժամանակակից տեխնոլոգիաների վրա։ Արշակյանը միաժամանակ հիշեցրել է, որ ծրագիրը վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Nvidia ընկերության հիմնադիր եւ գործադիր տնօրենի ապրիլի 21-ին տեղի ունեցած հանդիպմանն արձանագրված առաջնահերթության իրականացումն է։ Հայաստանի արտաքին հարցերով գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը Հյուսեին Մակեդոնիայի Սկոպիե քաղաքում մասնակցել է Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպման 30-րդ նախարարական համաժողովին։ Այսի շրջանակներում նա հանդիպել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ, որի ժամանակ քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործունեության օրակարգին լայնման, ինչպես նաև Հարավային Կովկասում անվտանգության հարցեր։ Այս համատեքստում նախարար Միրզոյանը ներկայացրել է Խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Հայաստանի գլխավոր դիվանագետը հանդիպել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, քննարկել Հարավային Կովկասում անվտանգությանն ու կայունությանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումներին։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովի հետ էլ հանդիպման ժամանակ Միրզոյանը ևս մեկ անգամ ներկայացրել է հայկական կողմի դիրքորոշումները երկկողմ ու տարածաշրջանային օրակարգի շուրջ Ռուսաստանի քաղաքականության և իրականացրած քայլերի վերաբերյալ։
հրավիրյալ։ Արարատ Միրզոյանը հանդիպել է նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Կովկասում և Կենտրոնական Ասիայում հատուկ ներկայացուցչի Եվրոպայի հարցերով պետնախարարի հետ, ինչպես նաև Ֆրանսիայի, Նիդերլանդների թակավորության, Ռումինիայի արտաքին հարցերով գերատեսչությունների ղեկավարների հետ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից էլ հայկական ժամանակին հայտնել են, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում չի նախատեսվում։ Դատախազը հանրային քրեական հետապնդում է հարուցել 2018-ից 2022 թվականներին Բրյուսելի անվան պետական համալսարանի սոցիալական գիտությունների և սերվիզի ֆակուլտետի դեկանի պաշտոնը զբաղեցրած Ցոլակ Ակոբյանի նկատմամբ դիտավորությամբ այնպիսի գործողություններ կատարելու համար, որոնք ակնհայտորեն դուրս են եկել իր լիազորությունների շրջանակից։ Մասնավորապես 2019-ից 2022 թվականների ընթացքում անգլերեն առարկայից անբավարար գնահատականներ ստացած ուսանողներից ընդունել է որոշ առարկաների լուծարքային քննություններ ու նշանակել դրական գնահատականներ, քննական տեղեկագրում հանձնաժողովի անդամի փոխարեն դնելով իր ստորագրությունը։ ԱՄՆ-ի տոների արդիվ 2024 թվականին ոչ աշխատանքային կլինեն հունվարի 1-ը և 2-ը, աշխատանքային տարին կսկսվի հունվարի 3-ից։ Այս մասին հայտնել են վարչապետի աշխատակազմից միաժամանակ նկատելով, որ Փաշինյան նոր էր առաջ քաղաքացիների հարցերին առցանց պատասխանելու ընթացքում շփոթմամբ նշել էր, որ 2024 թվականի աշխատանքային օրերը կմեկնարկեն հունվարի 4-ից։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով Հայաստանի և Մեծ Բրիտանիայի 2023-2024 թվականների պաշտպանական համագործակցության ծրագիրը ասել է, որ Մոսկվան Երևանին համարում է դաշնակից և ծրագրում բարեկամական հարաբերություններ զարգացնել նրա հետ։ Հայաստանն ինքնիշխան երկիր է, որը զարգացնում է երկկողմ հարաբերություններ այն պետությունների հետ, որոնց հետ դա նպատակահարմար է գտնում։ Մենք մեր հարաբերություններն ունենք Հայաստանի հետ, և իհարկե Հայաստանը բարեկամական երկիր է, մեր դաշնակիցն է։ Մենք շարունակելու ենք զարգացնել մեր դաշնակցային հարաբերությունները, ընդգծել է Կրեմլի ներկայացուցիչը։ ԱՊՀ գլխավոր քարտուղար Սերգեյ Լեբեդևը հայտարարել է, որ անկախ պետությունների համագործակցության կառավարությունների ղեկավարների հանդիպումը կանցկացվի Մոսկվայում դեկտեմբերի 18-ին։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ դեռևս հստակ չէ, արդյոք Նիկոլ Փաշինյանը կմասնակցի այս հանդիպմանը, թե ոչ։ Եվ եղանակի մասին, Հայաստանում դեկտեմբերի 1-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով, Լոռիում, Տավուշում, Սյունիքում 10-ից 13 աստիճանով։ Գագիկ Սուրենյանը հայտնել է, որ վաղվանից ձմեռը միայն օրացույցով, իսկ եղանակային առումով դեռ կատարյալ ջերմաշուն է։